Վերջին շրջանում COVID-19-ի թվերն է ապես աճել են։ Հայաստանի առողջապահության նախարարությունը փաստացի համավարակի շղթան կոտրել չի կարողանում։ Փոխարենը երկրի վարչապետը հազարավոր մարդկանցով լեցուն ցույցեր է կազմակերպում, ապա համավարակի օր-օրի աճող թվերը բարդում քաղաքացիների վրա։ Ստեղծված իրավիճակի մասին Իրավունք TV-ին Երևանի փողոցներում փորձել է պարզել, արդյոք հասարակություն հավատում է կորոնավիրուսի թվերին, թե ոչ։ Բարև ձեզ, օր-օրի աճում են COVID-19-ի թվերը, հավատում եք։ Դե հա, շատերն են հիմա իմ շրջապատից, որ վարակված են։ Իսկ չեք կարծում, որ եթե կա այդ հիվանդություն, այն էլ այդքան վտանգավոր է, այդ դեպքում իշխանությունները չպետք է ցույցեր կազմակերպեն եւ այլն եւ այլն։ Դե հա, իրականում ամեն ինչը ջարդում է, այսպես ասած, ուսանողության վրա, բոլորը մտածում են, որ պետք է փակել համասանը, դպրոցները, բայց իրականում ավելի շատ պետք է ցույցերը արգելեն, որ ցույցեր չանեն, չհավաքվեն։ Ոչ։ Չեք հավատում։ Հավատում եմ, բայց ոչ այդ թվերին։ Կարծում եք ուրճացված է։ Մի քիչ, այո։ Ինչ նպատակով։ Տարբեր եւ քաղաքական կարող է լինել։ Հիմնականում քաղաքական։ Այո, այո։ Կա։ Իսկ ու՞մ մեղքով է այդ թվերը շատանում։ Որտեղ այնքան չինացի ու պարսիկ եկավ Հայաստան, սաղ դանցից եկան։ Չինացիներն ու պարսիկներն են մեղավոր։ Չինացի ու պարսիկը Հայաստանում տենց բան չէ։ Չէ։ Ինչու։ Չի դ։ Ինչ եք կարծում, ինչու են ուրճացված կերպով ներկայացնում այդ թվերը։ Չգիտեմ, ճիշտ ասած, երևի քաղաքականության մի մասն է։ Չեմ։ Ինչու։ Դե, որովհետև ստատիստիկա հստակ չեն ներկայացնում ամենայն դեպս։ Հա, կա իհարկե տենդենց աճի, բայց հստակ ստատիստիկա չեն ներկայացնում, ինձ իսկ ու ուճացված թվեր են։ Չեք կարծում, որ օրվա իշխանությունն էլ իր մեղավորությունը ունի, քանի որ ինչ-որ միտինգներ են կազմակերպվում, ժողովրդին հավաքում իրար գլուխ։ Կապ չունի, դա անձնապես մարդու պատասխանատվություն է, թե միտինգի գնաց, թե կուզ նույնիսկ դիմակով, ապա տարածումը կկանխվի։ Իհարկե հավատում եմ։ Իսկ ինչով է պայմանավորված աճը ձեր կարծիքով։ Ինչ թվում է դիմակ պետք է կրել ու այդ հիգենայի կանոնները։ Իսկ դուք ինչու՞ չեք կրում։ Ես հենց հիմա իմ դիմակն էի հանում, որ ունեմ։ Բարև ձեզ, COVID-19-ի թվերը օր-օրի շատանում են, հավատում եք։ Այո։ Իսկ ինչ եք կարծում, ի՞նչն է պատճառը։ Թվերին չեմ հավատում, հիվանդության է հավատում եմ, բայց թվերին չեմ հավատում։ Ինչու՞։ Գիտեմ, չեմ կարծում, որ ճիշտ թվեր են, ուղղակի խոճ առաջացնելու համար են։ Չէ, չենք հավատում։ Ինչու՞։ Որով սուտ է, խաղ է։ Ինչ նպատակ։ Համաշխարհային խաղ է։ Եթե կարելի է, պատասխանեմ նա ձեր հարցին։